Մեր հայ կանայք տարբերվում են բոլոր կանացից։ Իրենց նվիրվածությամբ, ընտանիք կազմելով, հյուրասիրելով, մեծացնելով երեխուն, թոռանը, հարսի մասին, աղջկա, թոռի մասին մտածելով, 2 ժամ ավել աշխատի, ինքը չհանգստանա, արձակուրդ չվերցնի։ Մեկ էլ մի բան ասեմ, որ երեխային ուղարկել է հայրենիքը պահելու համար, հերոսի կարգավիճակով զոհվել է, որ չի կոտրվում մայրը։ 50 տարեկան, 45 տարեկան, պայքարելով նմանակին լուսաշխարհ ա բերում։ Անունը դնում է կորցրածի, անունը աշխարհին ցույց է տալի, որ հայ մայրերը հզոր են, որ թեկուզ մխիթարանք համ իրա համար, որ ինքը ավելի պինդ լինի, եւ ցույց տա, որ պայքարող ենք, մենք հանձնվող չենք։ Փառք ու պատիվ մեր հայ կանաց, ցանկացած տղամարդկանց հարցնես, մենք ինչ էլ անենք, այդ պարտքի տակից դուրս չենք գա, մենք միշտ պետք է հարգենք, գնահատենք։ Ասել եմ, եթե հնարավորություն տան, տեղ հատկացնեն, այնպիսի արձան կառուցեմ հայ կնոջ, որ դա աշխարհով մեկ եւ դա հպարտություն, հզորություն է։ Կանեք, պարոն Ծառուկյան։ Մենակ հնա, կարևորը, քուրիկ, գործն է մնայուն։